Պահանջի վրացական արշավի շրջանակներում նախագահ Մարգվելաշվիլին այցելել է Ջավախքի մի քանի ձեռնարկություններ, ծանոթացել արտադրանքին և առկա խնդիրներին։ Թբիլիսի միջազգային օդանավակայանում բացահայտվել են եվրոպական երկրներ գեղձանձնագրերով այցելությունների փաստեր։ Վրաստանը փոխում է անօդաչու թռչող սարքերի շահագործման կարգը, դրոն օգտագործողներն այսուհետ պարտավորվում են անցնել առանձին գրանցում և լիցենզավորում։ Վրաստանի գլխավոր դատախազությունը խստացրել է Գյորգի Մամալաձեի մեղադրանքը, ցիանիդի գործով մեղադրյալ երեցին 20 տարվա ազատազրկում է սպառնում։ Ռուսական Ուրալյան ավիաուղիներ ընկերությունը մայիսի 1-ից ուղիղ կանոնավոր չվերթներ կիրականացնի Սոչի-Թբիլիսի ուղղությամբ։